Վաղ առավոտից Երևանի Պետհամալսարանի հոգաբարձուների խորհուրդը քննարկում էր ռեկտոր Արամ Սիմոնյանի պաշտոնից հեռացնելու հարցը։ Նիստն ընդհատվեց նախ Արամ Սիմոնյանին պաշտպանող ես համալսարանական եմ նախաձեռնության անդամ Նարեկ Մալյանի բողոքի ակցիայով, որ մետաղադրամներ լցրեց նիստը վարողների սեղանին։ Ապա դահլիճ մտավ Վահան Արսենյան ևս մեկ բողոքող, այս անգամ Արամ Սիմոնյանի դեմ։ Հայտարարեց, ռեկտորն իրեն խաբել 30 միլիոն դրամ է գողացել։ Այս միջադեպից հետո նիստը շարունակվեց դռնփակ, միայն լրագրողների ներկայությամբ։ Ձայների մեծամասնությամբ նիստի օրակարգը չընդունվեց։ Ռեկտոր Արամ Սիմոնյանի լիազորությունները դադարեցնելու հարցով նոր նիստ չի գումարվի։ Նախ բողոքող Վահան Արսենյանի մասին ասաց, իր հասցեին հնչած 30 միլիոն դրամի մասին զրպարտանք էր։ Բողոքողը պարզապես կոնֆլիկտային մարդ է։ Արամ Սիմոնյանը վստահ է, իր մեղքը որևէ քրեական գործում չի ապացուցվի։ Նախաքրությունը հիմա ընդառնում է, ես դրա համար իրավունք չունեմ որևէ բան հրապարակելու։ Իրավական տեսակետից Սիմոնյանը կարծում է, կամայականություն է հոգաբարձուների խորհրդի կողմից իր լիազորությունը դադարեցնելը։ Այստեղ կա նաև քաղաքական խնդիր։ Չեմ թաքցրել և հիմա էլ չեմ թաքցնում, ես հանրապետական կուսակցության անդամ եմ 1997 թվականի սկզբից, բայց ես երբեք համասարանականի իմ դերակատարությունը չեմ խառնել իմ կուսակցական լինելու հետ։ Համալսարանը նրա խոսքով չնչին բյուջեյով հաջողությունների է հասել։ Մինչդեռ իրենից դժգոհ մարդիկ գուցե լինեն և ակնարկեց նախարար Արայիկ Հարությունյանին։ Երևի ինչ-որ խնդիրներ են ունեցել ինձ հետ։ Ռեկտորը չի կարող որևէ մեկի ոտը չտրորել, եթե դու ղեկավար ես անել այսպիսի մեծ հիմնարկի, դու անպայման ինչ-որ մեկը քեզնից կդժգոհի, մեկը չէ, 10-ը չէ, 100-ը չէ։ Ժամկետով ընտրված ռեկտոր եմ, իմ ժամկետին դեռ 1 տարի կա, ավարտեց Արամ Սիմոնյանն ու հայտարարեց, 13 տարվա իր պաշտոնն ինքնակամ չի լքի։ Լիլիթ Հարությունյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։